Ես էլ մտածում էի մենակ մառանը անխել։ Պաստորեն նարեն էլ։ Ոնց է չլի քուրիեր են, չէ։ Սիվա, արի սենց պայմանավորվ ենք։ Էլ նարայի մասին չենք խոսում, հասկացար։ Հասկացա։ Գիտեմ, որ նարայից վարված ես, բայց պտի ասեմ։ Նարեն իր կյանքում ամենամեծ սխալն արել, որ հաշտվել այդ տխմարի հետ։ Նարեն ինչ ուզում ա թողան, իմ գործը չի։ Ուզում ա թող մարդի հետ լինի։ Լուրջ աղբեր ես, եթե նարեն քեզ էլ չի հետաքրքրում։ Ես էլ ոչ իմ բան չեմ խոսել։ Ես պարապել ես։ Հա, բայց առանց քեզ ոչ իմ բան դուրս չի գալիս։ Էն մի քամի արա։ Կպարապես ժամանակը գտնեմ, իրիկուն ընդամ կտեսնեմ ինչ ես արա։ Բայց պատկերացնում ես ինչ լավ բան եղա, որ Կարենը մհերից արեստանոցը վերցրեց։ Թե պարապ ինչ էի անելու չգիտեմ։ Հիմա կգտնեիր։ Կանաման տղեն պարապ ձեր մնա։ Լավ, ես գնամ գործս ուշանում եմ։ Արամ, հետդ խոսելու բան կա, Նարեին ա վերաբերվում։ Գնել ես կարջան գործս ուշանում եմ։ Համել Նարեի մասին խոսելու բան չկա, ներող։ Ալիկ, ինչ լավ արեցիր, որ եկար։ Ես մտածում եի աղբորս արածներից հետո ինձ կմոռանաս։ Մի անհանգստացի, Սիրուն ջան։ Ես գիտեմ ինձ ոնց պահեմ խանդոտ եղբայրների մոտ։ Մարա։ Հա, տատ։ Մենք հիմա գնում ենք, մի անհանգստացի։ Մի րոպե սպասի։ Ալիկ, գնացինք։ Հա, տատ, մամային կասես, որ Ալիկի հետ եմ։ Ոնց ա գլուխս պայթում, սկիսուր։ Էդ ինչ ձայներ էին ստեղ լսվում։ Մառան էր։ Էն տղի Ալիկի հետ գնաց։ Ինձ դուր չի գալիս էդ տղեն։ Ինչի՞։ Չգիտեմ։ Արտաքինից լավ տպավորություն ա թողնում, բայց ես իրան չեմ հավատում, չգիտեմ։ Այդ որ Նարեի տուզեր, կհավատա իր, չէ։ Հերիք հայելի մառայիս կյանքը թունավոր եք։ Բայց իսկ բան չասեցի։ Ավելի լավ քեզ համար։ Մառաս երջանիկը Ալիկի հետ։ Ես էլ իմ հավանությունը արդեն տվել եմ։ Նենց որ սկիսուր, դու քո դժգոհությունները քեզ պահի։ Տնաշին, քեզ հետ խոսք փոխանակել չի լինի։ Ուղղակի ասում են, որ ավելի ուշադիր լինես Մառայի նկատմամբ։ Ինչքան որ պետք ա, ես իմ Մառայիս նկատմամբ ուշադիր եմ։ Դու ավելի լավ ա քո սիրելի թոռնուհու մասին մտածի։ Գիտես, չեմ հասկանում, բոլորը նախանձից տեղները չեք գտնում։ Այդ Արամից չէր։ Իսկապես հետը չուզեց խոսել Կարեն։ Ճիշտը որ ասեմ, ես էլ որ իրա տեղը լինեի, չէի ուզենա խոսել։ Ինքը երևի ուզում ա Մարկին միանգամից սպանի, չէ։ Գիտեմ, Արամը ինձ ատում ա։ Ես ինձ երբեք չեմ ների դրա համար։ Հանգստացի, հա Նարե։ Արամը տղամարդ տղա ա, գիտի ինչ անում։ Ես չէի ուզենա խառնվել քո ու նրա հարաբերություններին։ Հասկանում եմ, Կարեն։ Ես էլ չէի ուզենա։ Ասացի, Արամի հետ խոսեմ, միգուցե ձեր մեջ այդ լարվածությունը հանեմ, բայց երևի պետք չէր։ Ոչինչ։ Ժամանակն ամեն ինչ մոռացնել կտա։ Դ
Տեղ քո հետ համաձայն չեմ, Լյան։ Միշտ չի, որ ժամանակը ամեն ինչ մոռացնում է։ Զգացմունքները երբեք չեն մոռացվում։ Դրանք ընդամենը կարող են լավ թաքնվել։ Եվ կեցենը, ով կարողանում է զգացմունքները լավ թաքցնել։ Լավ, նարե, արի գնանք։ Մեր ընդմիջում արդեն վաղուց վերջացել է։ Շնորհակալ եմ, Կարեն, որ փորձում ես ինձ օգնել։ Մենք գնանք, թե չկուշանանք հաստատ։ Ես էլ եմ շնորհակալ հյուրասիրության համար։ Խնդրեմ։ Եվ կեցնա, ով կարողանում է զգացմունքները լավ թաքցնել։ Ասացի ճարտարապետի հետ, ասաց, որ նոր մուտք կառուցել է անիմաստ։ Բայց ինչի՞։ Չգիտեմ, ասում է շենքի կառուցվածքին կվնասի։ Այսինքն շարունակելու են գործակալություն մտնել երկուսի հետ նույն մուտքով։ Եվ նույն ընդունարանով։ Չէ, Միկա, նման բան չի կարող լինել։ Երևի միայն ներսում կարող ենք որոշել, որն է Ռոնոյի մուտքը, որը մերը։ Միայն սա էր ինձ պակասում։ Ամեն վայրկյան կարող եմ տեսնել Ռոբերտին ու նրան։ Ոնց եմ հասկանում քեզ, Նոնա։ Այս ճարտարապետն ասաց, որ ոչ մի կերպ չեն կարող փոփոխություններ անել։ Ինձ միայն մնում է հնարավորինս հազվադեպ անցնել այդ կողմով, կամ ընդհանրապես գործի չգալ։ Մոնե։ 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 Մոնեն արա ետ հաշտվել եմ։ Կարող ես ինչ շնորհավորել։ Ես ինձ լրիվ ուրիշ մարդ եմ զգում, Մոնե։ Շնորհավորում եմ, Մարկ, դու իսկապես առաջվա Մարկի նման ժպտում ես։ Չէ, Մոնե, ես էլ առաջվա Մարկը չեմ, առաջվա Մարկից ոչ մի չի մնացել։ Հիմա ես այն սխալները չեմ անելու, ես հիմա լրիվ ուրիշ մարդ եմ։ Չգիտեմ, Մարկ, երևի նարեի մեջ ինչ-որ յուրահատուկ բան կա, որ դու քեզ էսպես երջանիկ ես զգում։ Աման է, դու ճիշտ ես։ Մանե, ես ուզում եմ, որ դու նրան մոտիկից ճանաչես։ Բայց ինչ կասես, որ այսօր միասին գնանք պարելու, հմ։ Չգիտեմ, Մարկ, տեսնենք։ Մարկ, վստահես, որ այս անգամ քեզ ու նարեին ոչինչ չի բաժանի։ Աման է, վստահ եմ, այս անգամ ոչ ինձ ծնողները, ոչ էլ Էլիզան, ոչ մեկ չի կարող իմ ճանապարհին կանգնել։ Ուրախ եմ, Մարկ, բայց զգուշեղի, Էլիզը քեզ հեշտությամբ նարեին չի թողնի։ Գիտեմ, Մարկ։ Լավ էի կար, ես արդեն հույսս կորցրել էի, որ կգաս։ Սուսելիս, հազիվ պրծա այդ մարայից, կպրեր պոգ չեր գալիս, մինչև տուն ուղարկեցի ստեղս հասավ։ Ռադար այդ մարային, ժամանակ չկա, մենք պիտի մի բան անենք, ավելի ճիշտ դու պիտի մի բան անես։ Ես, բայց ինչի ես, սովոր ես հրամայող լինել։ Բարույա խրատական ճառերիդ վերջ դուր, զբաղվի նարեյով։ Ինչ է մտքովդ անցել։
Չգիտեմ։ Դու էլ մի բան մտածի։ Համբուրիր Նարեին Մարկի մոտ։ Հիշվել ես։ Չէ, այդ մեկը հաստատ չի լինի։ Կներես, բայց ես ավելի լավ մնամ քույրիկի հետ։ Ի դեպ նա էլ վատիկը չի։ Չէ, Ալիկ, տենց չի լինի։ Դու ինձ խոսք ես տվել, որ կօգնես։ Դե, ամեն ինչ չի, որ այդքան հեշտ է լինում։ Համել ես արդեն հոգնել եմ Մարկից էլ նրա ընկերությունից էլ, ինչ ուզում է թող անի։ Ես էլ իմ խմաշջուրի հաշիվը։ Ձերքերդ լվանում ես, հա՞։ Որովհետև Նարեն քեզ համար անհասանելի է։ Ու դու չես կարողանում քեզ ներել, որ ինչ-որ մի աննշան աղջիկ քեզ չի տրվում։ Էլիզ, ուրիշ բաներ մի խոսել, լավ։ Չէ, ինչի՞։ Գնա ու ապացուցիր քեզ, ինձ, որ քո աղջիկների մոտ ունեցած հաջողություններն իրական են։ Քնի Նարեի հետ, թե կասես, որ Նարեն քեզ չի հետաքրքրում։ Նարեն այնքան էլ հասանելի չի, ոնց ես էի կարծում։ Հիմա եմ հասկանում, թե ինչի համար կխելագարվում նրա համար։ Բալես, Կարինը գործից գլուխանում է։ Հա, մամ ջան, Կարինը լավ աշխատող տղա է։ Ափսոս, որ մայրը դաս մի անգամից գնաց։ Ու հեչ է լավ չեղա, որ Ռուզանցյոցյան ու մայրը բաժանվեցին իրարից։ Բալես, ոչ մեկը չգիտի, թե ուրիշի գլխում ինչ է կատարվում։ Բայց դու գիտես, մամ ջան, անհնար է Ռուզանցյոցյան քեզ ասած չլինի ճշմարտությունը։ Բայց ինչ ճշմարտության մասին ես խոսում, հա՞։ Լավ էլ եմ, քեզ միամիտի տեղ մի դիր։ Չես ուզում մի ասա։ Բայց ասելու բան էլ չկա։ Այդ խա, ավել պակաս չխոսես, Ռուզանը գալիս է։ Բարև Ռուզանցյան։ Բարև Վահե ջան։ Կշտացար։ Դե վերկաց գնա, գործը քեզ է սպասում, հետ մի մնա աշխատանքից։ Հա, հա, գնում եմ, ձեզ մենակ թողեմ, մի վախեցի։ Հա, Ռուզ, ինչ ասեցին Վարկի համար։ Ինձ մերժեցին Վարկի համար, ալ։ Մեծ ախր մենք իրանց բոլոր ուզած փաստաթղթերը տարել ենք։ Նրանք հաշվել էին մեր եկամուտը, հետո էլ սխալ էր նրանց ասել իմ հիվանդության մասին։ Լսի, Ռուս, հիմա հանգստանում ես, գնում ես տուն ու քնում ես, մի բան կմտածենք։ Ինչ, ինչ մտածենք, ալ, մի քիչ ռեալ նայի, մենք տեղ չունենք էլ ոչ մեկից փող ուզելու։ Վատնել են, որ ժամանակը մեր դեմ ա գնում։ Ալ, ես օրեցօրից ավելի վատ եմ զգում, այնքան թույլ եմ զգում, չես պատկերացնում։ Արի Արամին ասենք, հա։ Չէ, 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 ինչ ես խոսում, ա, ես տանջվում եմ Հերիկչին ատել Արամը, հա, ինձ հետ տանջվի։ Չէ, Ռուզ, դու հասկանում ես, որ ես վախենում եմ քեզ արդեն մենակ թողնելուց, դու քո երեսի գույնը տեսել ես։ Ռուզ, Ռուզ, ի՞նչ է լավ։ Մամի չի եղել։ Հայամ ջան, մաման լավ չի, շուտ տապոգնություն կանչի։ Հալածոցը, դու զանգիր տապոգնություն, ես մաման տուն տանեմ։ Մամ։ Մարա, ես չեմ հասկանում, բա դու Ալիկի հետ չէիր, որ այսքան շուտ եկար։ Հա, մամ, Ալիկի հետ էի, բայց ինքը ինչ-որ գործեր ուներ, գնաց գործերով, ինձ էլ ուղեկցեց տուն։ Չեմ հասկանում, այդ տղեն էլ այդքան զբաղված ա լինում, որ մի հատ չի կարողանում գա ինձ տեսնի։ Լավ, մամ, մի ներվայնացի, այսօր գալու է երեկոյան։
ինձ հրավիրել է բարելու։ Նենց որ պատրաստվի։ Մորա, բայց դու լրիվ ցանդել ես։ Ես ինչի պատրաստվեմ, այ աղջիկ, դու պատրաստվի։ Մամ, դու պետք է Կարենին նախապատրաստես, որ Ալիկի վրա չհարցակվի։ Դու հանգիստ, Մարա ջան, Կարենը ինձ վրա։ Դու ավելի լավ գնա տուն, ինձ մի բաժակ սուրճ պատրաստի, առավոտվանից գլուխս պայթում է։ Յա, մամ, այդ քեզնից չի, ոնց է չես ասում, որ ամեն ինչ պիտի անես, որ Ալիկին պահես։ Որով հետև արդեն հոգնել եմ, հոգնել։ Խելք ունեցողին ասես, քեզ ու աղբորդ ասած ինչ օգուտ։ Չէ, մամ, հաստատ մի բան եղել է։ Ինչ պիտի լինի, աղբերդ ասում է զանգել եմ Յուլային, կանչել եմ Երևան։ Այդ տղեն լրիվ գժվել է, մեր տանը քնելու տեղ չկա, ինքը Յուլիա է խաղացնում։ Ուֆ, Մարա, մի խոսի, հա, դու ավելի լավ գնա ինձ մի բաժակ սուրճ պատրաստի։ Հա, մամ, գնում եմ։ Հիմա էլ մնմեր Յուլիա խաղացնենք։ Ես գիտեմ, վերջինս գետնին են քնացնելու։ Չեմ հասկանում ինչի, ինչ չեր ասում։ Բա դու կալա ծոցա։ Ախր սա շատ լուրջ հիվանդությունը կարող էր մահանալ։ Ներ իրարամ, մենք ուզում էինք քեզ ասել, բայց Ռուզանը պետք է այս վիճակից դուրս գա, հավատաբալ ես, ամեն ինչ լավ է լինել։ Շտապ, օգնությունը ինչի չի գալիս։ Էլիզա, աղջիկս այսպես չի կարող շարունակվել։ Մարկը արդեն իդենտությունը կատարել է։ Եվ ոչ ես, ոչ էլ դու ոչինչ չեն կարող փոխել։ Եթե դու ուզենաս։ Չէ, չէ, Էլիզա։ Մարկը արդեն վաղուց իր կյանքի հարցում ինքնուրույն է որոշում կայացնում։ Իսկ ինձ միայն մնում է աջակցել նրան։ Գոնե դու ինձ նման բան մի ասա։ Դու գիտես ես նրան ոնց եմ սիրում։ Ախր միակողմանի սերը բավարար չի։ Էլիզա, իմ կարծիքով լավ կլինի ձեր տուն վերադառնաս։ Ինչ? Ես քեզ տնից չեմ հանում, բայց կարծում եմ Մարկի կողքին լինելով ավելի կտարապես։ Խնդրում եմ, նոնը, ես գնալու տեղ չունեմ։ Ինձ տանից դուրս մի արա, ես չեմ կարող տուն վերադառնալ։ Ես խոստանում եմ, չեմ խառնվի Մարկի կյանքին, անգամ չեմ նայի նրա կողմը, բայց ինձ տանից դուրս մի արա։
Սյուզի, օֆիսում եմ, մի քիչ գործեր կան, ուզում եմ ամեն ինչ կարգավորեմ, որ հնարավորինս շուտ վերադառնանք օֆիս, լավ, համբուրիմ եմ, չեմ ուշանալ. Դուք եք հիվանդի բարեկամները։ Ես իրա որդին եմ, կարող եմ մորս տեսնել։ Ցավում եմ, բայց ոչ, նա դեղերի ազդեցության տակ է, ուզում եմ, որ մի փոքր հանգստանա։ Լավ, բայց հիմա իրան ո՞նց ազգում։ Չեմ ցանկանում ստել, նրա վիճակը բավականին վատ է, նրա երեկամները գրեթե չեն գործում, կարծում եմ այս դեպքում անգամ դիալիզի չկարող ակնել։ Ինչ է դիալիզը։ Դա նշանակում է, որ եթե 48 ժամվա ընթացքում մենք դոնոր չգտնենք, ապա մենք շատ քիչ բան կարող ենք անել հիվանդի համար։ Իսկ որտեղից կարող ենք գտնել դոնոր։ Ախր շատ եք ուշացրել, նա շատ հարցերում չի հետևել բժշկի խորհուրդներին։ Չեմ ուզում ձեզ շատ վախեցնել, բայց սա կյանքի ու մահի հարց է։ Ճիշտ, ես կարող եմ իրա դոնորը լինել, ասեք, խնդրում եմ, ես պատրաստ եմ երիկամս տալ մորս։ Ես ծնողների հետ ծանոթացնելով, որ մեր հարաբերությունները ավելի պաշտոնական դարձնենք։ Ես քեզանից շատ եմ շտապում, առաջա։ Մի քիչ էլ համբերի ու քեզ նաև ծանակնկալ ասպասվում։ Ալիկ, իսկ ինչու բաժանվեցիր Լիաննայից։ Ես քեզ խնդրել էի, չէ՞, որ այդ թեմայով չխոսի։ Ես քեզ չեմ հարցնում, չէ՞, Վահեից ինչի բաժանվեցիր, կամ քանի տղամարդ է եղել փոքրիկ։ Ինչ ես խոսում, ոչ մի տղամարդ չի եղել։ Լավ, լավ, մի նեղացի, Սիրուն ջան, ես նկատի ունեի, որ քո նման գեղեցկուհին շատ երբեք պատուներ ունեցած կլինի։ Դու իրոք մտածում ես, որ ես գեղեցկուհի եմ։ Ովքեր ժամանեցին։ Գիտեք, ցավում եմ, բայց արյան անալիզը ցույց տվեց, որ դուք համատեղելի չեք։ Իսկ փոխպատվաստման տարբերակը, Ռոզանի բժշկուհին ասում էր, որ նրան գրանցել էին։ Խնդիրը դոնորների բացակայությունն է, շատ հիվանդները ամիսներով, անգամ տարիներով սպասում են։ Ու մի խնդիր էլ կա։ Ինչ խնդիր։ Դե վիրահատության ծախսերը։ Դրա համար մի անուն կստացեք, ասեք ինչքան է, ես կգտեմ, կբերեմ։ Հիվանդանոցային ծախսերը, անզգայացումը, մի խոսքով ընդհանուր կստացվի 20,000 ամերիկյան դոլար։ 20,000 Հույսներս Աստծո վրա պիտի դնենք, ու կտեսնես, որ ամեն ինչ լավ կլինի։ Ես ոչ ոք չի օգնի, ինչպես միշտ մենք մենակ ենք։ Հետպես մի խոսի ցավը տանեմ, որ հետպես մտածես, իսկապես մենակ կմնենք։ Եթե անգամ ստիպված լինեմ հոգի սատանային վաճառել, ես կգտնեմ այդ փողը։ Thank you.
աշխարհում ես բացի մամայից ոչ ոք չունեմ։ Արդյոք ես խնդրում եմ ինձ մենակ թող։ Արեմ, բայց խնդրում եմ։ Շնորհակալ եմ, որ ինձ չմերժեց։Լյան չես պատկերացնում ոնց եմ ճղայնանում այդ մարայի վրա։ Նոր տուն գալուց տեսա ոնց է իշտում այդ լակոտի մեքենայից։ Ինձ ոչ քո մարան է հետաքրքրում, ոչ էլ Ալիկը։ Ես նրանց նույնիսկ չեմ էլ նկատում, իսկ դու ընդհակ առակը վահե։ Նայում ես տեսնես ով կհամբուրի մարային, ով կգրկի, ով կնայի, հերիքա էլի։ Ախր մենակ մարան չի, նարնն էլ է նույն ծառի պտուղը։ Ընկերուս հանգիստ թող, նարավին չի նեղացրել։ Հա ճիշտ ես, ընկերուից սուրբ է։ Վահե, քեզ թող չթվա, որ Նարայի համար հեշտ է եղել Արամին ասել, որ հաշտվել է Մարկի հետ։ Ուզվեցինք։ Մի ապուշացի։ Նարեն նախընտրեց հենց ինքը Արամին այդ մասին ասի։ Ու վերջնականապես Արամին գցեց հուսահատության գիրկը, չէ՞։ Մի չափազանց ռովա է։ Նարեն սիրում է Մարկին։ Ինչ էիր ուզում, որ խղճահարությունից ելնելով Նարեն մնար Արամի հետ, հա՞։ Իսկ ինչի՞ էր հույս տալիս Արամին։ Վահե զգացմունքների հետ խաղ չեն անում, Նարեն Մարկին է սիրում, նա փորձեց մոռանալ, բայց դա չկարողացավ։ Չէ քույրիկ ջան, ինչ չես համոզի։ Ոնց մտածում եմ Եվա այդ ցեղին դուր է գալիս, որ տղամարդիկ իրենց ցավ ու տառապանք են պատճառում։ Լսի, արդեն հավես չունեմ հա հետդ գլուխ դնելու։ Հիմարությունից բացի ուրիշ ոչ մի բան չխոսեցիր, ավելի լավ կլինի գնա սրճարանը փակի, պետք են գնալ թողնես օրը 24-ժամ աշխատի։ Բայց ես որ եկա սրճարանը փակել, Լյան։ Տեսնես ուր գնացած կլինի մաման։ Չէ, սա իմն է, սա։ Այդ Ռուզան որտեղ ես գրել։ Սա։ Ալո։ Բարև ձեզ, ես Ռոբերտ Մելիքյանի հետ եմ խոսում։ Բարև ձեզ, Տիկինզինա։ Բարև տղա ջան, ապրես, որ Մարայիս ես ուժամին ուղեկցել ես։ Մամ, Ալիկը իսկական ջենտլմեն է։ Ջենտլմեն ջան, երբ ես ծնողներիդ ասելու, որ գան մեր տուն ծանոթանանք։ Չէ ուզում ասեի, բայց քանի որ դուք եք հարցնում, կասեմ, ծնողներս ճամփորդության են մեկնել։ Երբ վերադառնան, անպայման կգան ձեր տուն։ Հաստատ գնացել են Եվրոպա։ Հա, բայց չգիտեմ երբ կվերադառնան։ Դուք մի անհանգստացեք, իմ ու Մարայի հարաբերությունները
Շատ լուրջ է։ Լավ։ Բարի գիշեր ձեզ։ Բարի գիշեր։ Իսկ համբույրը։ Ցտեսություն։ Միթե սա հրաշք չէ։ Ալիկը կամուսնանա Մարայիս հետ։ Տիկին Զինա, դեռ ամուսնության մասին խոսք չկա, շուտ եք ուրախանում։ Իսկ քո կարծիքը ոչ ոք չի հարցնում, աղջիկ ջան։ Համ էլ ես քո վրա շատ զայրացած եմ։ Ուր էիր միջև էս ուշ ժամը, որդ գլուխն ես կորցրել։ Բատղաների հետ ով գնա դիսկոտեկաներ։ Կարծեմ այդ նույն դիսկոտեկում նաև դու էիր մարա։ Ի տարբերություն քեզ, ես իմ մորից թույլ տվություն հարցրել եմ։ Ստվածի, ամից վերենորը, երբ այդ գեղճկուհին հայտնվեց ես տանը։ Սուս մնա, մամ, Կարենը կլսի, ես կռվի հավես չունեմ։ Կերազես Կարենին տանը տեսնես, միչև հիմա Մհերի արեստանոցից տուն չի եկել։ Երևի դեռ գործը չի վերջացել։ Մարա, էլ մի խոս, ահա, ներվերս էլ չի հերիքում, բայց Զինան սրաներ արժանի։ Գնա, հա, գնա քնի, թողեք ես իմ ցավով, դարդով տապակվեմ։ Ես Ռուզանի ընկերուհին եմ, մենք նաև հարևաններ ենք, դե ոնց հեռախոսով ասեցի, Ռուզանի վիճակը շատ վատ է, նրան պետք է շտապ վիրահատել։ Ես չէի իմանում, որ ինքը հիվանդ է։ Ինքն էլ չգիտեր, ինքիչ վատ էր զգացել, գնաց անալիզներ հանձնեց ու պարզվեց, որ մեր մտքով երբեք չէր անցնի, որ Ռուզան այդքան լուրջ պրոբլեմներ կարող ունենա։ Բայց նա վիրահատության համար միջոցներ ունի։ Խնդիրը հենց դրանում է, ու հենց դրա համար եմ եկել ձեր մոտ։ Ռուզանին պետք է շտապ երիկամի փող պատվաստում անել, միայն այդպես կարող ենք բերկել Ռուզանին։ Հավատացեք, ես երբեք չէի գա այստեղ, եթե չիմանայի, որ դուք պարտական եք նրան։ Ինչ? Ինչ եք ասում, չեմ հասկանում։ Դուք չեք կարող թողնել ձեր որդու մորը, որ մահանա։ Գիտեք, Ռուզանի ինձ պատմել է ձեր պատմությունը։ Ես ստիպված եղա խախտել խոստումս, որովհետև սա կյանքի ու մահու հարց է։ Դուք եք Արամի հայրը, փրկեք ձեր որդու մորը։ Ես համոզված չեմ, և երբեք համոզված չեմ եղել։ Ճիշտ եք, ավելի հեշտ է հրաժարվել, քան պատասխանատվություն վերցնել ուսերին, չէ։ Ես երբեք պատասխանատվությունից չեմ խուսափել։ Գիտեք ինչ, ես չեմ, որ պիտի ձեզ քննադատեմ կամ մեղադրեմ, բայց գոնե մեկ անգամ ձեռքներ դրեք ձեր սրտին ու ասացեք, այսքան ժամանակ Ռուզանը ձեզ ինչ-որ բանով նեղություն տվել է, ձեզ շանտաժի ենթարկել են նյութական փոխհատուցում ստանալու համար։ Ոչ։ Ճիշտ եք, որովհետև Ռուզանը շատ հպարտ է, նա կգերադասի մահանալ, քան ձեզանից որևիցը մի աջակցություն ստանալ։ Տիկին, խնդրում եմ, հանգստացեք։ Անգամ ձեր ազգանունը չի դրել որդուն։ Ներեցեք։ Չնայած դժվար է դոնոր գտնելը, բայց մենք հույսներս չենք կորցնում։ Ռոբերտ, եթե գոնե մի քիչ խղճի խայթ ունեք, օգնեք մեզ, խնդրում եմ։
Վերցրեք։ Սա իմ հեռախոսահամարն է։ Միայն դուք կարող եք փրկել Ռուզանին։ Միայն դուք։ Ես լսեցի ձեր խոսակցությունը։ Ռոբերտ, դու պետք է օգնես Ռուզանին։ Կյանքը քեզ հնարավորություն է տալիս մեղքերդ քավելու։ Աստված կամեցել է, որ հենց դու օգնես նրանց։ Ռոբերտ, հենց վաղը զանգիրես կնոջը ու ասա, որ կօգնես։ Չեմ ուզում, որ Արամն իմանա, որ օգնելու եմ մորը։ Իսկ եթե ես խոսեմ։ Պետք է դենթեի անալիզ հանձնեմ։ Այդ կինը մահանում է ու դու դեռ կասկածում ես, Ռոբերտ։ Այսպես դաժան անակնկալ նրա կյանքը մատուցում տխես։ Բայց ինչի պետք է սենց բան լիներ, ու հենց Արամի հետ։ Ու առավել ևս, Ռոզանի պես հրաշք մարդու հետ։ Չգիտեմ, բալես, չգիտեմ։ Ու այդքան գումար Արամը որտեղից է ճարելու։ Չիմանամ տխես։ Չէ, մեզ հարկավոր է շտապ բանկ թալանել։ Կատակի սիրտ չունեմ, ցավը տալ։ Ես քուրը դուր գնաց։ Լեանը։ Բնորություն է իմացել, բայց չգնեմ է նարեին պատմի։ Մի մտացի, մամ ջան, ես վստահ եմ, ոնց է լինի, այդ գումարը մի տեղից կճարվի։ Ինչ ես եկել, դուրս գնա։ Մարկ, ժամանակը շատ քիչ է, հասկանում ես, դոնորը հարկավոր, խնդրում եմ, ասա դու կօգնես հեռուստատեսության փայտարարություն տանք։ Արամ, դու պետք է իմանաս, ով է քո հայրը։